մենք որոշ պետք է միասին մտածենք, թե որն է այն փոքր կառույցը, այն փոքր նյութական միջոցը կամ այն փոքր սպառազինության տեսակը, որը որ մեծ սպառազինությունների դերակատարություն կկատարի, եւ դա մենք միասին պետք է բոլորս իրականացնենք, որպեսզի հակառակորդը նաեւ չփորձի հնարավորություններ չունենա հետ նայել եւ եւս մեկ անգամ փորձի այսպես խաթարել մեր խաղաղ անդորը, ինչպես պատերազմական գործողությունների ժամանակ երկու բանի մասին ես պետք է ասեմ, որ այն ժամանակ, եթե հիշում եք, ամեն օր տեղեկություններ էին տալիս եւ ասում էին, այսօր Լեռնային Ղարաբաղի ինքնապաշտպանական ուժերը, չգիտեմ, ուժկու հարվածով գրավեցին հայոց հինավուրց բնակավայր Աշաղի Աբդուրախմանի։ Եվ նաեւ այդպիսի խուճապներից մեկից հետո հեռուստատեսությամբ ցույց են տալիս իրենց զինվորներից մեկին, այսպես արտագնաց, թե ցուցադրական դատ են կազմակերպում եւ հարց են տալիս, իհարկե իրեն ադրբեջաներեն լեզվով, ինչու եք մարտի դաշտից փախել, ասում են, ով ես եմ փախել, ես գնացել եմ հետ, որ այսպես ռազմգնով գամ եւ գրանվելով անցնեմ։